Նիկոլին ասում է՝ «Տղաջան, ես ինչ ես բանակցում Ղարաբաղի հարցում»։ Ինչ ուզում եմ, ենել բանակցում եմ, լտես, ես են մարդն էր, որը եկել էր ցինիզմի ու չինովնիկի լեկտիության դեմ պայքարելու։ Մենք չենք կարող շարունակել այսպես։ Ամեն օր մի ինչ որ բան հանձնվում է թուրքերին։ Մենք ունենք նույնիսկ ստորագրված սոտքով, սոտքը 100% մենը։ Եվ նրանց պրետենզիաները, թե տակով մտել եք մեզանով, լավ ենք արել, տակով սահման չկա։ Մենք 17-ով ընտրել ենք Վազգենին։ Կարող էին ինձ ընտրել։ Ես չեմ էլ փորձել պայքարել դրա համար։ Գնանք հիմա փողոցում, ամեն, չգիտեմ, 4-րդը կասի, դու նախ տվելի, ինձ եք ասում լավ։ Այո, անժան ջան, մյուս անգամ էս կապան հետ մի հատ հետը սարի էլի։ Դες ամեն 4-րդը ինչ ասում։ Նախքին են արել էին, ես փաստաթուղթը հիմա պարոն Բագրատյանը Սյունիքի հետ գնաց, մեկ էլ բռնացրել, տեսա որ ես ավանտյուրիստը փաստորեն փաստ։ Ո՞նց կարա դենց հարցել, որ թալան չի դենց հարցել, հա։ Այդ աթեիստները բայրակտար սկսել են արտադրվել առաջի պարտիան 2018 թվականի հոկտեմբերին։ Ինձ ասում ես մեղավոր եմ, բայց ես միակ պատասխանատու չեմ, դու միակ պատասխանատու ես, ո՞նց ասեմ, դու չես կատարել քո խնդիրը, քո նախընտրական խոստումը։ Հիշեք խոսքը ես։ Մի օր ես չեմ լինում Պակիստանը լինելու է ի վերջո մեր ամենաբարեկամ պետությունից մեկը, մինչև հիմա մեզ չի ճանաչում։ Այո, մեզ չի ճանաչում մինչև հիմա։ Եվ որ վարչապետը ասում է Շուշի բնակչության 90% ադրբեջանցի, հա տղաջան, դες ոնց չի եղել։ Անկապ դուրս մի դուր։